ջան, բարև եւ բարի գալուստ իմ նոր վիդեոց, Image Game-ը, եւ այսօր Ժորո ջան, մենք կձևափոխենք գյուղապետի տունը։ Ձեր խնդրանքով կոմենտներում գրել էիք, որպեսզի ես ձևափոխեմ գյուղապետի տունը, այսօր կձևափոխենք գյուղապետի տունը, Ժորո ջան, դե ինչ, գնացինք։ Ուրեմն ժողովուրդ ջան, գյուղապետ, բարև ձեզ, գյուղապետ ջան։ Բարև, Ջիգեյմ ջան, այսօր պայմանավորվել ենք, որ տունս ձևափոխելու ես, չէ՞։ Հա, գյուղապետ ջան, նա ինչքան վերշեր վերցրել, որ այսօր տունը ձևափոխեմ։ Ապրե, Ջիգեյմ ջան, դե давай սկսի։ Ուրեմն ժողովուրդ ջան, գիտեք ինչ եմ մտածել, ես այս ամեն ինչը որ էսի քանդեմ, չէ, հա, լավ է, որ էս մասը կա, ես գալիս ենք էս կողմ էսի քանդում ենք, ժողովուրդ ջան, ավելորդ տեղ ա էդ զբաղեցնում, ու ես ուզում եմ էլի սենյակներ սարքեմ, բայց մինչև սենյակները սարքելը, ժողովուրդ ջան, ես դե նայեք ինչեր եմ հետս վերցրել։ Ես սենց բան եմ վերցրել ու այս սենց բան, ես հիմա կհասկանաք ինչ անենք։ Օրինակ, էսի ինչ ա, էսի վարագույր ա, նայեք, բայց էս խի ա, էս գույնի լավ, էդի կարևոր չի։ Կարևորը սիրուն վարագույր ա։ Всё, նայեք ինչքան սիրուն ա, արեք բացենք, ավելի սիրուն կլինի։ Հեսա, հələ նայեք ինչ սիրուն վարագույր ա։ Всё, դնում ենք էս կողմ, արա, սրանք տարբեր են, հələ լավ, գալիս ենք էս կողմ, էդի կապ չունի, արա, տարբեր գույներ են, ժողովուրդ, լավ, գալիս ենք էս կողմ, ավելի սիրուն ու ավելի լավ, ինձ թվում ա։ Հիմա հասկանանք էս ինչ ա։ Էսի չհասկացա, էսի բացում եմ, հələ արեք նեսից փորձենք, ժող։ Էսի ինչ ա, հա, այն որ փակում են, էսի շատ լավ բան ա, էսի կարանք սաղ լուսամուտներին դնենք, որպեսզի գյուղապետը հենց որ ուզենա, որ սենց հանգիստ լինի, դրսի ձեները չլսվի բան, այս սենց սաղ փակի ու համ էլ շատ լուսավոր չի լինի, այն որ առավոտը աչքերին լույս ա ընկնում, չէ, այն որ բացում ես այս վարագույրները, աչքերիդ լույս ա ընկնում, դրա համար էսի կարա ինքը փակի, ժողովուրդ ջան։ Հետո ինչ եմ վերցրել, էսի կարանք արդեն գցենք, էսի էլ մեզ պետք չեն։ Հետո ժողովուրդ ջան, վերցնում ենք սենց փայտ, ես ուզում եմ նայ, գիտեք ինչ անեմ, այստեղից սենց քանդեմ ու սենյակ սարքեմ, էսի ավելորդ էր, արեք էսի քանդենք, ժողովուրդ։ Հետո առանձին սենյակ եմ ուզում ստեղ սարքեմ, գալիս ենք էս կողմ, էս ենք վերցնում, ժողովուրդ ջան։ Հետո ես սենց դուռ եմ վերցրել, հենց էս սենյակի համար, ժողովուրդ։ Սենց դուռ եմ վերցրել, հենց էս սենյակի համար, այ, ժողովուրդ, հասկացաք երևի, էսի լինելու ա։ Պետք արանը, անենց որ գալիս ենք էս կողմ ու արեք վերցնենք մի հատ վաննան, ժողովուրդ ջան։ Ինչպես տեսնում եք, սենց վաննա եղավ գյուղապետի համար, այս սենց կարանք լցենք էս վաննեն, всё, թող գա ինքը լողանա այս վիդեոյից հետո, էլ ավել չի լցվում։ Հետո սենց բան ունեմ, ինքը էսի կուխնյայի համար ավելի շուտ, հետո, դե դուք ինձ հասկացաք, էսի պետք ա, կամ ավելի լավ ա ստե դնենք, ժողովուրդ ջան, ստե ավելի լավ ա, որ լինի, ու արեք սենց բան եք, ստե տեղ կլինի, չէ, տեղ չի լինի։ Լավ, գալիս ենք էս կողմ, լավ, արեք էսի փակենք ու այստեղ դնենք, ինչու ոչ, հեսա նայեք, ինքը ֆռում ա, всё, էսի, էդի տենց, всё, դու կանգնի տեղդ մնա, էսի ժողովուրդ ջան, կարանք գցենք ու արեք սկսենք անել կուխնյան, ստեղ ես ունեմ սեղան, ժողովուրդ ջան, ունեմ սեղան, իհարկե ունեմ, հիմա արեք էս սեղանը դնենք ստեղ, չհասկացա, էս ինչ սեղան ա, մի վայրկյան, էս սենց սեղան ես չէի պլանավորել, հələ մի վայրկյան, նորմալ սեղան չկա, ժողովուրդ, լավ, հələ աթոռ կա, ու դրսի համար էլ եմ բաներ վերցրել, ժողովուրդ, լավ, արեք էսի մի հատ դնենք, դրսում նստարան էլի, սենց իրա տան մոտ, սենց նստարան էլի, շատ սիրուն, երևի դեկորատիվ բան կլինի իրա տան համար, всё, գալիս ենք էս կողմ, ստե տնբուշկա բան ա, էդի էս կողմերը կդնենք, всё, ժողովուրդ, ու լամպ, լամպը ավելորդ բան ա, կարանք սրա վրա է դնենք, չէ, չի լինում դնել, ժողովուրդ, լավ, ուրեմն, մի հատ է այս սենց կդնենք, հələ սրա վրա կլինի, հա, կլինի, всё, էս էլ լամպ ա, ժողովուրդ, հələ արեք էս մի հատ գցենք, ցույց տամ, հեսա ինքը վառում ա, ու լավ ա, ժողովուրդ, հեսա կռավատ ա, արեք դնենք, ստե մի տեղ որ լամպը լինի, այս սենց երևի լավ ա, չէ, հələ ժողովուրդ, ասենք որ ընտիր դեկորացիա եղավ, մի վայրկյան, շատ էլ լավ եղավ, ժող։ Հետո վերցնում ենք էս աթոռները, շատ անենց ճոխ կուխնյա չեմ անել, պրոստը սենց մի աթոռ, մի սեղան, հետո խալադելնիկ ունեմ, ժողովուրդ, խալադելնիկը որտե կարան դնել, այստեղ խալադելնիկը գնենք, ժողովուրդ, աչիվկա էլ եկավ։ Դիվան ունեմ, դիվանը որտեղ դնենք, ժողովուրդ, դիվան, դիվան, так, որտեղ կարելի ա դնել, ստե տեղ չկա, ժողովուրդ, տեղ չկա, որտեղ դնենք դիվանը, ստե կարանք, չէ, вообще տեղ չկա, հələ մի վայրկյան, կրեսլո փոքր, էստե չդնենք, ժողովուրդ, երևի, չէ, լավ, բայց կարելի է, երխի, ոչ, լավ, ժողովուրդ, մենք է էստե դիվան չի ունենա գյուղապետը, լավ, սեղանն ենք դնում, այսենց, всё, հիմա շատ սիրուն ա եղել, ժողովուրդ, հետո սե էլի բանալ, բայց ինչպես տեսնում եք, գյուղապետի տունը երեկ չարեց, որ չափսերը շատ փոքր էր, բայց գիտեք ինչ, կարելի է ստե էլ դնել, որ սենց ստե չորանալ, հետո մտնել ստե լողանալ, հետո դուրս գալ չորանալ։ Всё, ժողովուրդ ջան, էս էլ դրեցինք, էդի շատ լավ ա։ Հետո էս ինչ ա, էսի լվացքի մեքենա, էսի կարելի ա վերևն դնել, խի ոչ, սենց էլ նստեղ դնի ու սենց դուրս գա, ժողովուրդ։ Էսի իսկական, եթե ինչ կրավատ ա, ու էս բանը, որտեղ կարանք դնենք, լավ, արեք ստեղ դնենք, ինչու ոչ, այսենց, всё, ընտի, ժողովուրդ ջան, շատ լավ էլ եղավ, շատ լավ էլ հերիք է, ես ճիշտ արեցի, որ երկու մասի բաժանեցի, շատ լավ հերիք է, ժողովուրդ ջան, всё, գալիս ենք էս կողմ, էլ ինչու մնաց մեզ, այսի մնաց, այսի, գիտեք որտեղ դնենք, ժողովուրդ, կարելի ա, այ, այս ստե դնենք, չէ, մի վայրկյան, ոյ, մի վայրկյան, այսենց, всё, ժողովուրդ ջան, էս է, ստե դրեցինք, էս սառնարանի վրա միկրովոլնովկա, շատ լավ եղավ, ժողովուրդ ջան, ու սենց տուփ դրել ենք, էսի չենք դրել, հələ մի վայրկյան, էս էլ դնենք, ու ժողովուրդ ջան, վերջացինք, всё, ստե կարելի ա դնել, մեկ է գրքերը մոռացանք, մի վայրկյան, ժող, ստե կրեատիվ ունեմ, ժող, հələ գրքերը մոռացանք, հələ մի վայրկյան, գրքերը, գրքերը ուր են, հələ ման են գալիս, որտեվ գյուղապետը սիրում ա գիրք կարդալ, հələ արեք, որտեղ են այդ գրքերը, ժողովուրդ, որտեղ են, ստե են երևի, հա։ Այս թազա վերսաներից հիշում եմ, որ ստե էր, բայց դե գրքերը, հեսա գրքերը, ստե ժողովուրդ ջան, կարելի ա սենց անել, այսենց, որ ինքը կարդա։ Ինձ թվում ա շատ լավ եղավ։ Հենց հիմա իջի 1-ից 10 բալային համակարգով գնահատի գյուղապետի տունը ու անպայման, անպայման կոմենտներում գրի, հաջորդ տունը, ում տունը ձևափոխենք։ Առաջինը իմ տունը ձևափոխեցիք, հետո գյուղապետի տունը, մյուսը ասա, ում տունը ձևափոխեմ։ Առաջարկներ։ Էսի, հարևան գյուղացու տունը, էդի մեկ, փոստատար գյուղացու տունը, էդի երկու, սկլադը ձևափոխենք, էդի երեք, ձևափոխենք քիմիկոս գյուղացու տունը, էդի չորս, էսի հինգ, էս ուրախ գյուղացու տունը, էս տները մեկ էլ, ու էս կարելի ա էս էլ ձևափոխել, էս բանը, եկեղեցին, էս էլ ժողովուրդ ջան, եթե ինչ իսկական նստարան ա, այսենց կարանք նստենք, չգիտեմ, խոսանք, բան անենք, ժողովուրդ ջան, գյուղապետի հետ սիրուն երևի դեկորացիա կլինի մեր գյուղի համար։ Դա շտե ժողովուրդ ջան, էսի միացնում ենք, վերջ, արեք մի հատ այսենց ֆոկուս անենք, շտե ժողովուրդ ջան, լայք դիր, բաժանորդագրվիր ալիքին, որպեսզի բաց չթողնես հետագա ավելի ու ավելի հետաքրքիր վիդեոները, ժողովուրդ ջան, ձեզ հետ է ESG Game-ը, ցտեսություն ժողովուրդ ջան, ցտեսություն։